Բայց ես սա է դիտի վերարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ ողջ մնալու արվեստ ռազմահայրենասիրական կազմակերպության ղեկավար Ոմա Գումարտակի հրամանատար Ովա Վարդանովի հետ։ Բարև ձեզ։ Բարև։ Այսօր հունվարի 28-ն է, նախ շնորհավորենք բանակի օրը, շնորհավորենք բոլոր զինվորականներին, զինվորից մինչև գեներալ, շնորհավորենք բանակի հետ առնչություն ունեցողներին, շնորհավորում եմ ձեզ։ Տարիներ շարունակ մենք հպարտացել ենք մեր բանակով, սիրել ենք, գուրգուրել ենք, աշխատել ենք նույնիսկ թերությունների մասին շատ զգուշավորությամբ խոսել, որպեսզի չվնասենք, համարել ենք բանակը մեր պետության ամենակայացած կառույցը։ Ինչ կատարվեց մեր բանակի հետ այս պատերազմի ժամանակ, մեր պարտությունը բանակով էր պայմանավորված, թե մեր բանակը, ասեմ այսպես, ծանր վիրավորվեց այլ պատճառներով։ Նախ շնորհավորում եմ բոլոր մեր բանակով անհանգստացած մարդկանց, անկախ նրանից, ասենք, իրենք բանակում ծառայել են թե չէ, որովհետև բանակը երևակայի մեր ժողովրդի գիտակցում է, որ ինքը ամենակարևոր օրգաններից մեկն է, որը ապահովում է մեր ողջ մնալը։ Ինչ կատարվեց բանակի հետ, կատարվեց այն, ինչ որ կանխատեսվում էին շատ շատերը, նաև ես։ Հին բանակ էր մերը, մերը լավն էր, մերը բանակը լավագույնն էր բոլոր, ոնց որ ես ասում եմ, ցարա-ռուսական, սովետա-ցարա-ռուսական բանակների շարքից։ Ես նկատի ունեմ այդ 1906-07 թվականից հետո ռուս-ճապոնական պատերազմի ժամանակ պարտությունը կրած ցարական բանակը, երբ որ սկսեց ռեֆորմներ անել, մինչև վերջ չվերջացրեց էլի դեր, որովհետև սկսեց համաշխարհայինը 14 թվականին, որին Ռուսաստանի կայսրությունը մասնակցեց, այդ ռեֆորմներով կառուցված բանակները, նաև սովետական միության բանակը և այն սովետից առանձնացած երկրներից գալի մասը, հենց այդ տիպի բանակ են կառուցել։ Կարծեր մեծ երկրի բանակ, մեծ կայսրության, մեծ մարդկային ռեսուրսներ ունեցող, մեծ գումարներ ունեցող, մեծ նյութական ռեսուրսներ, մեծ սրահատեխնիկայի պարկ ունեցող բանակ կառուցեցինք մենք, հաշվի չառնելով ոչ այն, որ մեր մարդկային ռեսուրսները քիչ են, հաշվի չառնելով, որ մեր նյութականն է քիչ, և վերջապես հաշվի չենք առնում, որ մենք ոչ թե դաշտային երկիր ենք, ոնց որ Բելարուսիան, ասենք, Ռուսաստանի մեծ դաշտավայրում գտնվող, այլ հարավային Կովկասում գտնվող Հայաստանի, ասենք, լեռնաշխարի հյուսիսային մասը գտնվող երկիր ենք, լեռնային երկիր ենք, որպեսզի ավելի հասկանալի լինի, սովետական, ռուսական և հայկական ուստավները հիմնականում կրկնում են մի բան, տակտիկա, ասենք, պաշտպանական տակտիկա, շատ-շատ էջեր, ցանկացած ստորաբաժանման համար, դասակ, վաշտ, գումարտակ, շատ-շատ էջեր է այդում, գումարտակը կամ դասակը պաշտպանական մարտերում, անտառ, չգիտեմ, դաշտ, տափաստան և մի էջ կամ մի թերթ լեռնային գործողություններ։ Քանի որ Ռուսաստանը մեծ է ու իր հիմնական, ասենք, բանակը պիտի կռվեր մեծ դաշտավայրերում, պատերազմեր մեծ զորախմբերով, դիվիզիաներով, ինքը նմանատիպ բանակ էր կառուցում։ Մենք էլ կրկնօրինակեցինք։ Մենք կրկնօրինակեցինք։ Ընդհանրապես, երբ որ ուրիշի փորձը ընդհանրապես կրկնօրինակում ես, դա մենակ բանակին չի վերաբերվում։ Երբ որ Կանադայից ինչ-որ օրենք ես վերցնում, առանց մարդկանց մենտալնեստ է հաշվի առնելու կենթայիների պաշտպանության վերաբերյալ, համարվում է խոսքի, լավագույն օրենքը, ենթադրենք Կանադայից, վերցնում ես ու արտատպում ես, առանց հաշվի առնելու ժողովրդի մոտեցումները կենդանական աշխարհին, մեր ազգային ավանդույթները դրա հետ կապված, մեր օրենսդրական դաշտը դրա հետ կապված, քիչ թե շատ դրա հետ առնչվող, դու կապիկություն ես անում, այն որ ծխող կապիկի ես նմանվում, կամ
մարդու շարժումները կրկնող պրիմատի ես նմանվում, կրկեսում կամ ասենք կամերայի առջև։ Եվ հետևանքները դե կարա շատ բարդ լինի։ Նույնը եղավ մեր մոտ։ Բարդ լինի խոսքի հետ կենդանին, հետո երբ որ առնչվում է վայրի բնության հետ, լուրջ պրոբլեմա լինում, չէ՞, գազանանոցից վայրի կենդանին ինչ-ինչ պայմաններով, երբ որ հայտնվում է ջունգլիներում կամ անտառներում։ Նույնը եղավ մեր հետ։ Մենք կրկնօրինակեցինք շատ քիչ ուշադրություն դարձնելով ադապտացիայի համար այդ սխեմաների, այդ կառուցվածքի, համ պահով ասենք ադապտացիայի վրա շատ քիչ ուշադրություն դարձնելով տեղի հետ կապված, լեռնային հատվածի հետ կապված, հայկական զինվորի մենտալիտետի հետ կապված։ Երբ որ ես նման բան ասում եմ մենտալիտետի մասին, լինում է ինձ հակաճառում են, ասում են դե մարդը մարդ է, հա ասում եմ մարդը մարդ է, բայց հայ մենտալնեստը ինդիվիդուալիստ է, ինքը եսակենտրոն է, սովորական բան կա, որը ստատիստիկա է։ Մի հատ ուշադրություն դարձրեք մեր հերոսներին, սովետական միության ազգությամբ հայ, գրեթե բոլորը ինքնուրույն որոշում ընդունող մարդիկ են, հետախույս, օդաչու, հրամանատար, հետախույս, օդաչու, հրամանատար, ուրիշ հերոս գրեթե չունենք։ Մի քանի օքի սիմվոլիկ հերոսներ ունենք, ասենք Հունան Ավետիսյան, որ մնացածը հետախույս, օդաչու, հրամանատար, ուրիշ հերոս գրեթե չկա։ Այդ դա պիտի աշվի առնես, երբ որ բանակը կառուցում է ասենք մի երկիր, որը նոր է ստեղծում իր զինված ուժերը, ինքը չպիտի կուրորեն կրկննի ուրիշի փորձը հաշվի չառնելու ոչ մի հանգամանք, այնքան որ այդ փորձը բերել անդրան, որ ինքը հարյուրավոր տարի սաղին ասենք կզծրել է, ծեծել է, չգիտեմ ինչի կարել։ Բայց մենակ դա բավարար էր դա հաշվի առնելը, թե ժամանակի տեխնոլոգիաների վազքից էլ հետ էինք մնացել։ Հենց այդ է պրոբլեմը, երբ որ մենք սկսում ենք մտածել, որ մենք պարտվեցինք տեխնոլոգիաներին, մենք մարդկային սոցիումի ճիշտ կառուցվածքի տեխնոլոգիաներին ենք պարտվել, մենք պարտվել ենք ժամանակակից պատերազմի մոտեցումներ դրսևորած թուրքական բանակին, ռուսական բանակը կրկնօրինակելով, որը նման բաների վրա ուշադրություն չի դարձնում։ Ինքը անփոփոխ երկրորդ համաշխարհայինից հետո ինչ կա հետա, փորձեց ռուսական, իդեպ ռուսական բանակը, Ռուսաստանի Դաշնության բանակը, քիչ թե շատ ձևափոխում է իր զինված ուժերը, սարերում ունի ասենք լեռնային բրիգադներ, Կովկասում երկու լեռնային բրիգադ ունի, երկու հատ գունդ մոտոհրաձգային փակագծերի մեջ լեռնային, դա նշանակում է մինիմում 4-ը լեռնահրաձգային մեծ ստորաբաժանում գունդ կամ բրիգադ, բրիգադը դա ինքամ է ստորաբաժանում չի։ Իսկ մենք ունենք լեռնային բրիգադ, ունենք, որը ավելի քիչ պարան ունի, քան մեր հասարակական կազմակերպությունը ուներ մինչև սեպտեմբերի 27-ը, շատ ավելի քիչ, ալպինիզմի ունակությունները 0, գիտելիքները 0, այն դեպքում, որ իրանք սարերում են ծառայություն անում, ու ես հետի օդից չեմ ասում, բոլչի ես քարվաճառով զբաղում եմ շատ վաղուց, ես ընդեղ սեփական հող էի գնել, 3 մեծ կտոր ոմայի համար, մեր կազմակերպության համար, հսկայական մի հատ տարածք էի վերցրել օրինական արենդայով, մուծումներով եւ այլն, որ ընդեղ մեր բազան անենք, որովհետեւ մենք շատ էինք կարևորում քարվաճառի այդ բարձրավանդակը, շատ էինք կարևորում, ու պատերազմի ընթացքն էլ ուրիշ ձև էինք պատկերացնում, ու քարվաճառում այդ որտեղ որ մեր տղաները մարտնչում են, սաղ լեռնային հատված է, սաղ լեռնաանտառային կամ բաց լեռներ, ու ալպինիզմի որոշակի մինիմում գիտելիք պիտի ունենա ցանկացած զինվորական։ Նույնիսկ այս պայմաններում կարվաճառը չգրավվեց, կարվաճառը հանձնվեց։ Այո, հանձնվեց քաղաքական որոշումով, ոչ թե բանակի որոշումով,
քաղաքական որոշումը։ Բանակը քարվաճարի հատվածում չի պարտվել։ 3 հատված, ասենք, գրավել էին առաջի օրվա մեջ թուրքերը, որը շատ արագ 2-3 օրվա մեջ հետ են վերցրել մեր տղաները։ Իդեպ իմ փոքր տղան այնտեղ ծառայում, արշակը։ Եվ ես երբ որ ասում եմ բրիգադա լեռնային կոչվելով ոչ մի լեռնային ունակություններ չունի, ուղղակի այդ լեռնային տարածքում ծառայությունն անում։ Լեռնագնացություն չգիտեն ինչ բանա, սպա չունեն հատուկ, ասենք որ լեռնագնացության դասընթացներ այդում եւ կիսվում է իր գիտելիքներով անձնակազմի հետ։ Դա նշանակում է, որ ձևական է ինքը լեռնային։ Լեռնային է ինքը նրա համար, որ ծանր զրահ տեխնիկա շատ քիչ ունի, մոտոհրաձգը ինչի։ Դա աբսուրդ է։ Կարային ուղակի կոչեին, ասենք, բանա թեթև բրիգադ, թեթև հետևակային բրիգադ։ Ձեր կազմակերպությունը ոման ինչ մասնակցություն ունեցավ այս պատերազմին, երբ ներգրավվեցիք, դարպես ինչ տեսակ։ Դե գլխավոր շտաբի կարգադրությամբ մենք ստեղծեցինք գումարտակ, որը համալրվեց կամավորականներով, հիմնական կորիզը ոմայի անդամներն էին 50-60 հոգի, դրա շուրջ հավաքվեցին 350 եւ 350 հոգանոց գումարտակով մենք սկզբից ուրեմն քարվաճառում մինչեւ 26-ը հոկտեմբերի քարվաճառում հակադիվերսիոն, հակադեսանտային ծուղակներ էինք պատրաստում, երբ որ հակառակորդի զարգացումները բերեց դրան, որ հակառակորդի հաջողությունները բերեց դրան եւ պատերազմի լոգիկան տիպեց, որ ես ուշադրություն դարձնեմ Լաչինի ուղղության վրա, ես որոշակի ուժեր սկսեցի պատրաստել Լաչինի ուղղության վրա թութխոնի ձորով վերև բարձրանալ եւ բարձունքների վրա հենակետեր դնել, որպեսզի Լաչինը, եթե հակառակորդը կարողանա քաշաթաղը վերցնի, գոնե մենք իրեն չթողենք, որ ինքը ներթափանցի քարվաճար։ Բայց հետո հրաման ստացանք եւ 1-2 օրվա մեջ տեղափոխվեցին Կարմիր շուկայի հատվածը եւ կարողացանք կանգնացնել հակառակորդին Կարմիր շուկա թաղավարտ հատվածում։ Թաղավարտի վերևը մնաց թուրքերը, թուրքերի ձեռը, բայց այդ երկար մի փողոցի գյուղը, ներքևի թաղավարտը թուրքերը ներթափանցել էին, թուրքերը ասելով համ իրենց սպեցնազը, լեռնային հրաձիգները եւ մոջահեդները։ Մենք իրենց այդ երկար գյուղի հատվածից քշեցինք ու կամրջի ցենկում այդ լայն տեղը, որ դե դպրոցն էր, ավակ, բան, այդ հատվածը մնաց իրենց ձեռքում։ Նախապատրաստում էինք օպերացիա այդ վերևի հատվածը գրավելու, հետագայում փակելու բանի ճանապարհը դեպի Շուշի տանող այդ խմբավորման, դրա պատճառով բան արեցինք, 51 հոգի եւս համալրում կազմակերպեցինք Երևանից կամավորականների, որ ուժերը կուտակենք եւ կարողանանք համ պահել, համ գրոհել։ Ցավոք, միջև Էնկոմեսկոմ եղավ անսպասելին, եղավ ստորագրությունը խաղաղ պայմանագրի եւ մեզ ռմբակոծեցին արդեն խաղաղ պայմանագիրը ստորագրելուց հետո, չգիտեմ ինչ ինքնաթիռով, գիշերը եւս ասենք 3 զոհ ունեցանք այդ ժամանակ։ Դա նման էր ավելի շատ պատժի, ոչ թե երբ որ զինադատարը սկսում է ուրեմն ժամը 1-ին գիշերը, Մոսկվայի ժամանակով 12-ին, եւ 1-ից 10-15 պակաս 250 կիլանոց ռումբեր են գալիս գցում այն դիրքերի վրա, որի ուղղության վրա էլ իրանք չեն գրոհում, ոտնձգություն չեն անում, իրանք են ծածուկ հետևի կողմից անընդհատ ներթափանցում էին մինչև ամսի 14-ը ներառյալ, եւ զինադատարի կնքելուց հետո 4 օր մենք անընդհատ այդ ուղղակի թուրքա աֆերիստ չեմ ասի, խելացի կռվողա, ինքը մոջահեդներին էր ուղարկում, խոսքի անհրաժեշտության դեպքում կարար ասել, թե խոսքի ինձ լավ չեն ենթարկվում, բան սենց մի բան էլ։ Մինչև 14-ը մարտերեթում էին, մենք իրենց մի մետր տարածություն չենք զիջել, բայց այս 3 ռումբ գցելը մեր դիրքի վրա և
կերտ դիրքի վրա եւ մեր ստորաբաժանման գումարտակի տարածքում ծորի մինամյոջիկների դիրքի վրա հողի հետ խառնեցին առաջի դիրքում 3 տղայի դա խոսում է զուտ ընդրամար որ շատ էին վարված մեզանից որովհետեւ Շուշի իրանց մտնելը մոտավորապես մի 10 օր ուշացավ մեր պատճառով որտեղ մենք կարմիր շուկայի ճանապարհը փակեցինք ընդհանուր այդ տարածքի հրամանատարը Արցախի հերոսի տիտղոս ստացած Արադ Մելքումյանն է, որը ապրի, ես շատ ուրախ եմ, որ ինքն էր դե գլավնանաչար Շուշին եւ իր այդ գրեթե վիճվելու, կռվելու կամ խնդիր չեղավ, իրար չհասկանալու խնդիրներ չեղավ այն դեպքում, որ քարվաճառում նման բաներ առաջանում էր։ Եվ մենք կարողացանք բոլոր օղակները իրար հետ համագործակցելով այդ տարածքի Վայնանաչարստուշից, հետո Միջանկյալ հրամանատարություն միջև շարքային զինվոր լավ հասկանում էին, որ եթե մենք չպահենք այդ ճանապարհը, թուրքը ծանր տեխնիկայով կհասնի համ Շուշի, համ Ստեփանակերտ մեջքի կողմից կմտնի եւ պաշտպանական այնտեղ ինչ-որ գիծ կազմելը անհնար կլինի։ Ձեզ համար այս պատերազմի ընթացքում ինչ-որ հարցեր առաջացան, որոնց պատասխանելը մինչև հիմա չունեք։ Ինչու սա այսպես եղավ, կապված եւ մեր կողմից պատերազմը կառավարելու, կապված եւ թշնամու կողմից գործողությունների, ռմբահարումների։ Գրեթե ոչ։ Այն ինչ-որ եղավ, ես այդ ամեն ինչի մասին խոսացել եմ մի քիչ, բանա ստացվում էլի, ես զգուշացրել եմ, ես ասել եմ, բայց դա իրականություն է։ Բազմաթիվ ինտերվյուների կամ ասենք իմ հետախույզի օրագիր հաղորդման ասենք ընթացքում ես մշտական զգուշացրել եմ, ճանապարհներ եմ ցույց տվել, ոնց է պետք անել, որ ոնց էլ։ Հիմա ինչ անեմ։ Այնց հետ էլի, երբ որ բանակը կայսրության ինչ-որ բանի բանակի կրկնօրինակ է, ինքը չունի ներսը հիմք, ինքը արտատպած է, ինքը ներսը եթե հիմք ունենար, ինքը կկարողանա ռեֆորմներ անել, բայց մեր զինված ուժերը լավ հասկանում էին, որ իրանք դրսից բերած առանց ֆունդամենտի ինչ-որ կառույց է, շատ սիրում, շատ լավ իր գործը անում է, լավ է անում, քանի չի հանդիպել ասենք այն փոթորիկի, որ այդ տնակը կբլի էլի, ժամանակակից փոթորիկի։ Եվ այդ հիմքը չունենալով ինքը վերափոխվելու պերեֆարմացիա հնարավորություն չուներ։ Դրա պատճառով էլ է, որ բանակը մշտական դիմակայել է, ասենք, ռեֆորմների, ասենք, կանգնել է, չի թողել ռեֆորմներ լինել։ Հիշում եք ազգ բանակ գաղափարը, երբ որ օրենքի տեսքով փորձեցին մսնել առանց քաղաքականացնելու, էլի դա կապ չունի քաղաքականության հետ։ 16 թվի մեր որոշակի բացասական բաները, գործողությունները, Թուրքի որոշ դրական արդյունքները ստիպեցին, ասենք, մտածել, որ այդ մտածելը բերեց ազգ բանակ հայեցակարգի։ Այդ ազգ բանակ հայեցակարգում շատ բաներ օգտագործվեց, բացի մի բանից, որը կբլեր բանակի այդ կառուցվածքը, իմպերիայի բանակի արտատպած լինելը, ցույց կտար։ Դա ակտիվ ռեզերվի մասին կետներ։ Բոլորը նկատեցին, որ զինվորը կարա 3 տարի ծառայելով ամիսը 30,000 փող ստանա, տարվա մեջ ասենք մի կես տարի տանը անցկացնի, բոլորը նկատեցին, որ ուսանողը կարա մի քանի տարի ուսանելու հետ միասին բուհում նաև հաճախի Վազգեն Սարգսյան և Սպայի կոչումով գնա զինվորական, ասենք, ծառայության, դա բոլորը նկատեցին, բայց գրեթե ոչ մեկ չէր խոսում և չէր նկատում ակտիվ ռեզերվի մասին կետը։ Ակտիվ ռեզերվը արդեն կառուցելուց դու կառուցելու էիր ի հակառակ ցարական, ռուսական, սովետական մոբիլիզացիայի, ասենք, կառուցվածքի, դե որ դրան ի հակառակ էիր կառուցում, այդ ստորաբաժանումներն էլ պիտի տարբերվեին, իրանք ավելի ժամանակակից էին լինելու, եւ բանակը, բանակային ասենք մեր չինովնիկները այս տարիների ընթացքում, այս 4 տարվա ընթացքում այդ օրենքը ընդունելու եւ մարտական գործողությունները վերսկսելու ոչ մի բան չարեցին ակտիվ ռեզերվը
այդ կետը իրականացնելու համար, որովհետև նա խանգարելու էր այդ դոմիկի, այդ արտատպած հոյակապ բարձր որակի ցարական բանակի արտատպված, ասենք այդ կառույցի ֆունկցիոնալ գործողություններին։ Մենք հիմա շատ ենք խոսում եւ ճիշտ ենք անում եւ շատ ենք կարեւորում եւ այդպես էլ պիտի լինի մեր մարդկային զոհերի, մարդկային կորուստների մասին, առաջին պլանում գերիների վերադարձի հարցն է եւ այլն եւ այսպես շարունակ, բայց երբեք չենք խոսել այն մասին, թե բանակը ինչ կորուստներ կրեց տեխնիկական մասով։ Մոտավոր պատկեր կա թե չէ։ Կա մոտավոր պատկեր, կա կոնկրետ թվեր որոշ ստորաբաժանումներից, որոնց ես հրապարակում եմ, բայց ենթակա չեն հրապարակման, դա պետական գաղտնիք է, ռազմական գաղտնիք է, ոսկի ոնց կարելի ասել հակառակորդին, չէ՞ որ ասելով մեր հանրությանը նաև հակառակորդին ենք ասում, որ այս հատվածում մենք 20-ատ բանկ ունենք, դե ամենը չէ, ոչ թե այնինչ ունենք, այնինչ կորցրել են։ Դե այնինչ որ կորցրել ես, իրարից հանում ես, մեկը մյուսից գալիս կարող է կոնկրետ կորցրել են հակառակորդը թշնամին բեզնից լավ գիտի։ Հա, դա գիտի, բայց ինքը չգիտի ինչքան մենք վերականգնել, ինչքան է մեր մոտ եղած տեխնիկան վնասված։ Իսկ ինքը կոնկրետ թվերին տիրապետում է, որովհետև կան հանձնաժողովներ, որոնք գալիս մշտադիտարկում են անում մեր մոտ եղած զրահատեխնիկան, թուրքերի մոտ եղած զրահատեխնիկան, որտեղ թե մենք, թե մեր Կասպյան թուրքերը ստորագրել ենք մի պայմանագիր, որը ռուսերեն բանա договор о обычном вооружении, սովորական սպառազինության մասին պայմանագիրը, այդ կոնկրետ թիվը, թե իրանց մոտ, թե մեր, ինչքան անգել իրանց ձեռը, բայց ինքը չգիտի ինչքան է մեր ձեռը սարքին, ինչքան է անսարք, ու դրա մասին խոսալը ճիշտ չի, բայց մեր կորուստները, որ եղավ, դա դրանից չի միայն, համենայն դեպս դա հետևանքն է այդ ամեն ինչ, ասենք այդ ժամանակակից մեթոդները թուրքերի օգտագործման, մերը կարծր առաջի համաշխարհայինի մեթոդներով կռվելը, խրամատներ, խրամատի, ասենք, կարգադրություններ արտիլերիային, արտիլերիան խփում է, ապահովում է իրեն, ասենք, մոտեցող զորքերի ոչնչացումը եւ խրամատներում գտնված զինվորների անվտանգությունը կամ առաջխաղացումն ապահովում, դա արդեն դա էլ է գործում, բայց դա մենակ դրա վրա հնարավոր չի կարելի դրա վրա հենվել, շատ բան է փոխվել այսօր, ոչ միայն այսօր, երկրորդ համաշխարհայինում, երբ որ գերմանական բանակը հարձակվավ Սովետ Միության վրա եւ սկսեց սովետական միության ժողովրդների համար մեծ հայրենական պատերազմը, տեղի ունեցել ամենամեծ տանկային ճակատամարտը, որի մասին ոչ ռուսական պատմագիրներն են շատ գրում, ոչ սովետականներն էին միջև դա գրում, որտեղ դա խայտառակ պարտության մասին էր խոսքը, երբ որ 2500-ից ավել սովետական տանկերը ոչնչացվեցին, թուրքերը ասում ֆաշիստական կամ գերմանական նացիստական բանակի կողմից, որոնք այդ ժամանակ այդ մարտադաշտում ունեին 800-ից 1000 տանկ, այն էլ ոչ շատ արդիական, մի մասը լեհական, մի մասը չեխական, ոչնչացրեցին մի հասարակ պատճառով, թիկունքը լավ չէր աշխատում մեր տանկերի վառելիքը, ասենք, մեր ասելով Սովետ Միության տանկերը վառելիքը ժամանակին տեղ չէր ասնում, զենք զինամթերքը ժամանակին տեղ չէր ասնում, մարդկային, ասենք, Պապավնենյան համալրումը ժամանակին տեղ չէր ասնում, եւ ամենակարևորը, օդում իշխում էր գերմանացին, գերմանական նացիստական ավիացիան, Լուֆտվաֆեն իշխում էր վերևում, որովհետեւ առաջի հերթին եղավ հարձակում հակաօթային եւ ասենք օթային սովետական միության հնարավորության վրա, ինչպես հիմա օթում իշխում է հակառակորդը, այո, եւ երկրորդ համաշխարհայինում արդեն մի հարթության մեջ չէր պատերազմը, կար նաեւ օթային բաղկացուցիչը, բա հիմա նաեւ տիեզերք գոյություն ունի, մենք ոչ տիեզերքում ենք, ասենք, նորմալ ներկայացված, ոչ օթում ենք նորմալ ներկայացված, ոչ էլ օթի կամ տիեզերքի դեմ կոնկրետ ինչ-որ լուրջ միջոցառումներ ու միջոցներ ունենք, բնական է պիտի մեր տեխնիկան նման հարվածների ենթարկվեր, բնական է մեր
հասարակ բան ասեմ, բազմաթիվ թուրքական ռոլիկներ կա, որ այդ ռուսական ցարական բանակի բարձր որակի, էլի եմ շեշտում, շատ բարձր որակի կրկնօրինակը, որը մեր զինված ուժերն էին, միջալյուս դա մենակ մենք չենք փաստում, բազմաթիվ ռուս գեներալներ ասում էին, ես ինչ հրաշք բանակ եք կառուցել, էլի, որտեղ իրանք են, չէ՞, այդ կայսրության բանակի մի մասը, ուրեմն տանկի դիրքերը փորվածա, կապանիերներ, խրամատ տանկի համար, ու ինքը ապահովված է միայն հարձակումից, կրակային հարձակումից, հողի վրայից. Ոնց որ ընդհանրապես սրանից 100 տարի առաջ կամ 110 տարի առաջ եղբայր ռայտերը ինքնաթիռ հորինած չլինեն։ Ուրեմն հիմա 10-ից առաջինը պիտի լինի բանակը այս նոր տրամաբանությամբ վերակառուցելը։ Բանակը պիտի նոր տրամաբանությամբ չվերակառուցվի, բանակը պիտի կառուցվի նորից, բանակը պիտի կառուցվի, որպեսզի լուրջ էքսեսներից, ստրեսերից մի քիչ խուսափենք, պիտի կառուցենք զուգահեռ բանակ այսօրվա գործող բանակին, որը կամաց-կամաց իր մեջ կներառի այսօրվա գործող բանակը։ Մենք հակառակն ենք անում, մենք անում ենք աշխարազոր, ինչ-որ ալտերնատիվ ստորաբաժանումներ, որոնք ներգրավում են բանակի մեջ, հակառակն է պետք անել, կոնկրետ կառույց, ոչ թե այսինչ գյուղի աշխարազորը, որը դիրք էր այդում պահում օգնելով զինված ուժերին, այլ պիտի կառուցվի ընդհանուր ռեզերվային բանակ, բնական է գլխավոր շտաբի գլխավորությամբ, գլխավոր շտաբի պետը պիտի լինի իրենց գլխավոր, ասենք, Վայնանաչարստուիշին, եւ այդ բանակը նոր սկզբունքներով կառուցված, հաշվի առնելով ինքը պիտի կառուցվի հայկական մենտալնեսը, մեր մարտական փորձը, մեր պատերազմում հաջողություններն ու անհաջողությունները, հարևանների, ասենք, հաջողությունները եւ անհաջողությունները, այդ բանակը պիտի կամաց-կամաց սկսի իր մեջ կուլտալ այսօրվա գործող բանակը։ Այս սեպտեմբերին սկսված ակտիվ գործողությունները եղավ հակառակը, կամավորները հայտնվում էին առաջնագծում եւ ծրվում էին, իդեպ իմ գումարտակի հետ էլ նման փորձ կատարվեց եւ իմ գլխի վերևը կացին էր ֆռում, ժողովրդի լեզվով ասած, երբ որ ես ամեն ինչ արեցի, որ իմ առաջի վաշտը միանա երկրորդ երրորդ վաշտին, եւ առաջի վաշտը միացավ երկրորդ երրորդ վաշտին կարմիր շուկայում։ Շնորհակալ եմ։ Սա Էդի ԹՎ հարցազրույցներ, ես զրուցում էի ողջ մնալու արվեստ ռազմահայրենասիրական կազմակերպության ղեկավար, ՈՄԱ գումարտակի հրամանատար Վովա Վարդանովի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։